Ռեգիոն 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Աշխարհը հետևում է ռուս-ուկրաինական հակամարտությանը, որը թևակոխեց ռազմական գործողությունների ծանր և մաշեցնող փուլ։ Տարբեր պետություններ այս օրերին դիրքավորվում են, խոսում անվտանգային մարտահրավերներից։ Բոլորի համար է ակնհայտ, աշխարհն այլևս նախկինը չի լինելու։ Ձևավորվում է նոր աշխարհաքաղաքական քարտեզ, որում յուրաքանչյուրը փորձելու է իր տեղն ամրապնդել, հնարավորության դեպքում ընդլայնվել։ Ինչպես սկսվեց այս ամենը, ինչու ռուս-ուկրաինական շուրջ 8-ամյա հակամարտությունը վերածվեց ռազմական բախման։ Լուգանսկի և Դոնեցկի ինքնահռչակ հանրապետությունների անկախությունը ճանաչելուց հետո փետրվարի 24-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը համերկրացիներին ուղղված ուղերձում հայտարարեց, որ Դոնբասում հատուկ ռազմական գործողության մասին որոշում է կայացրել։ Բացատրեց, ինչու է Ուկրաինան ապառազմականացնելը կարևոր իրենց համար։ Ասաց ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցությունը սպառնալիք է Ռուսաստանի համար։ Ուղերձում արևմուտքին ուղված իր խոսքում Պուտինը նշեց. Теперь несколько важных, очень важных слов для тех, у кого может возникнуть соблазн. Հիմա մի քանի կարևոր խոսք, շատ կարևոր խոսք նրանց համար, ովքեր կկայթակղվեն միջամտել իրավիճակին, ով էլ որ փորձի խանգարել մեզ կամ հատկապես փորձի սպառնալիք ստեղծել մեր երկրի, մեր ժողովրդի համար, պետք է իմանան, որ Ռուսաստանը անհապաղ կարձագանքի և դա այնպիսի հետևանքներ կունենա ձեզ համար, որոնք դուք ձեր պատմության մեջ դեռ չեք տեսել երբևէ։ Մենք պատրաստ ենք իրադարձությունների ցանկացած զարգացման, բոլոր որոշումները կայացված են, հուսով եմ, որ ես լսելի կլինեմ։ Արևմուտքը սուվերեն երկրի տարածք Ռուսաստանի ներխուժման որոշումը համարեց սադրանք և զգուշացրեց, Ռուսաստանի քայլերը կունենան ծանր հետևանքներ։ Putin is the aggressor. Putin chose this war. Պուտինն ագրեսոր է և Պուտինն է ընտրել պատերազմի ուղին, սակայն ագրեսիան չի կարող անպատիժ մնալ, սա Պուտինի կայսրություն ստեղծելու ցանկությունն է, Պուտինն ավելի փառամոլ պլաններ ունի Ուկրաինայում, նա ցանկանում է վերականգնել նախկին խորհրդային միությունը։ Միացյալ Նահանգների նախագահը նաև նշեց, ամերիկյան ուժերն Ուկրաինայում Ռուսաստանի դեմ չեն պատերազմի, բայց կպաշտպանեն ՆԱՏՕ-ի տարածքի ամեն մի թիզը։ Ռուսաստանի ղեկավարի հայտարարած հատուկ ռազմական գործողությունը վերածվեց լայնամասշտաբ բախման։ Ռուսական զորքերը ներխուժեցին ուկրաինական տարածք Ռուսաստանի տարածքից, Բելարուսից և Ղրիմից։ Հրթիռները հասան մայրաքաղաք Կիև և Ուկրաինայի խոշոր քաղաքներ։ Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա արժանացավ միջազգային համատարած դատապարտման։ Այս երկրի դեմ պատժամիջոցների շրջանակը գնալով ընդլայնվում է։ Կիրառվում են պատժամիջոցներ, որոնք մասշտաբներով աննախադեպ են։ Պետությունների գործող ղեկավարները հազվադեպ են ընկնում միջազգային պատժամիջոցների տակ, սակայն Ռուսաստանի քաղաքական վերնախավը այսօր պատժամիջոցների ցանկում է։ Ռուսական մի շարք բանկեր անջատվեցին SWIFT համակարգից։ Պատժամիջոցներով արգելվեց ռուսաստանցիներին վճարումներ կատարել արտասահմանում։ Բազմաթիվ երկրներ փակեցին իրենց օթային տարածքը ռուսական բոլոր ավիաընկերությունների առաջ, ինչպես ուղևորատար, այնպես էլ բեռնատար։ Բազմաթիվ խոշոր ընկերություններ դադարեցրեցին իրենց գործունեությունը և մատակարարումները Ռուսաստանի Դաշնություն։ Հակառուսական պատժամիջոցների փաթեթներն այսպիսով ուղիղ ազդում են Ռուսաստանի ֆինանսական, էներգետիկայի, տրանսպորտի, տեխնոլոգիական և անգամ մշակույթի ու սպորտային ոլորտների վրա։ Արգելք է մտցվում ավիացիոն և տիեզերական արդյունաբերության համար ապրանքների և տեխնոլոգիաների արտահանման վրա։ Ռուսական ավիաընկերություններին ինքնաթիռների պահեստամասերի և սարքավորումների վաճարքի արգելքը կվատթարացնի Ռուսաստանի տնտեսության առանցքային ոլորտներից մեկի վիճակը։ Սահմանվեց նաև նավթի վերամշակման համար ապրանքների, սարքավորումների և տեխնոլոգիաների մատակարարման արգելք։ Ռուս դիվանագետները, պաշտոնյաներն ու գործարարները այլևս չեն կարողանա օգտվել վիզային պարզեցված ռեժիմից։ Պարզ ասած, Ռուսաստանը և ռուսաստանցին, այսպես ասած, իզգոյի կարգավիճակում են։ Պատժամիջոցները, սակայն, զսպող գործոն չդարձան։ Ռազմական գործողությունները շարունակվում են, քաղաքներն ավերվում։ Փախստականների հերթերը Ուկրաինայի սահմանամերձ երկրների սահմանագոտում մեծանում։
Կոնֆլիկտը հասունացել է այնքան, որ կա այսպիսի գնահատակ կան աշխարհը երբեք այսքան մոտ չի եղել միջուկային բախման, որքան այսօր։ Высшие должностные лица ведущих стран НАТО допускают ՆԱՏՕ-ի առաջատար պետությունների բարձրաստիճան պաշտոնատար անձին ագրեսիվ հայտարարություններ են հնչեցնում մեր երկրի հասցեին։ Հրամայում են պաշտպանության նախարարին եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին ռուսաստանյան բանակի միջուկային զսպիչ ուժերում հայտարարել մարտական հերթապահության հատուկ ռեժիմ։ В режим в особый режим несения боевого дежурства։ Հակամարտությունն ավելի հեռուն գնալու վտանգներով է հղի, որովհետև կողմերն իրենց դիշքորոշումներում անզիջում են։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատվիրակությունների երկու անպտուղ հանդիպում է տեղ ունեցել։ Երրորդ հանդիպման վերաբերյալ ձեռք է բերվել պայմանավորվածություն։ Հանդիպումներում թերևս միակ, այսպես ասած, արդյունավետ պայմանավորվածությունն առնչվում է մարդասիրական միջանցք ապահովելու։ Ստեղծված իրավիճակը մարտահրավերներով լի է Հայաստանի համար, որի սուվերեն տարածքում դեռ ադրբեջանցիներ են, լուծված չէ Արցախի հարցը, զինված ուժերը հյուծիչ 44-օրյա պատերազմից հետո դեռ ամրանալու խնդիր ունեն, հարևան երկրները շարունակում են խոսել Հայաստանի զիջումներ կորզելու մասին։ Զրան գումարվում է Հայաստանի ահռելի կախվածությունը Ռուսաստանի դաշնությունից, հայաստանցիների մեծ թիվը ռազմադաշտի վերածված Ուկրաինայում։ Ոչ պաշտոնական տվյալների համաձայն Ուկրաինայում շուրջ 400 000 հայ է բնակվում, հիմնականում խոշոր քաղաքներում՝ Կիև, Օդեսա, Խարկով, Դոնեցք, Լվով։ Քաղաքներ, որոնք այսօր հրթիռակոծության տակ են։ Ակնհայտ է, նոր ձևավորվող աշխարհաքաղաքական քարտեզում Հայաստանի համար բարդ է լինելու։ Ռուս-ուկրաինական պատերազմը թե տնտեսական, թե անվտանգային առումով խնդիրներ է առաջացնելու Հայաստանի համար։ Արդյոք մեր երկիրը կկարողանա նվազագույն կորուստներով դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Այս հարցերի պատասխաններն ենք փորձել տալ այս թողարկման շրջանակներում։ Դիտեք ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Անվտանգային խնդիրներ ունեցող Հայաստանը չի կարող ընտրություն անել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ։ Հայաստանի դիրքավորումը պետք է բխի խաղաղության հաստատման շահից։ Հակամարտ կողմերից մեկում Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությունն է, այսինքն քայլերը պետք է բխեն այդ հիմնադրույթը հաշվի առնելով։ Փորձագետները դժվարանում են ասել, Հայաստանը դեռ ինչքան կարողանա պահպանել չեզոքությունը։ Ուսանավել Երևանի համար բավականին բարդ է լինելու, եթե իրավիճակը շարունակվի այսպես ձգձգվել, այստեղ իհարկե կողմնորոշվելու պարտադրանք լինելու է Հայաստանի եւ ՆԱԹՕ-ի առջեւ, ցավալի ընտրություններ են։ Ես կարծում եմ, որ Հայաստանը ռազմական աջակցության խնդիր չի առաջանա այս հակամարտության ընթացքում։ Ռուսաստանի կողմից հապկի դիմելու մեխանիզմ առայժմ չկա, կարող ռազմական գործողություններն ընթանում են Ուկրաինայի տարածքում։ Միջազգային արձագանքն անհամեմատելի կոշտ է հիմա, քան ընդամենը 1.5 տարի առաջ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ուկրաինացին ինքն էլ իրեն դիրքավորել է, որ ես Եվրոպա եմ։ Մենք բավականին տարբեր ենք եղել քաղաքական նշանակության առումով, որովհետև մենք ինքներս ենք մեր քաղաքական նշանակությունը ձևակերպել Եվրոպայի համար։ Ռազմական գործողությունների ծավալմանը զուգահեռ Ուկրաինան եւ Ռուսաստանը փորձում են բանակցել։ Հայ փորձագետները դժվարանում են կանխատեսել հետագա զարգացումները։ Երկու երկրները կռվում են տարբեր միջոցներով՝ ռուսական տանկերի դիմաց, ուկրաինական պարտիզանական խմբերն են։ Ցանկանում են եւ Ռուսաստանը եւ ամբողջ ուրեմն աշխարհին ցույց տալ, որ ընդհանուր համաժողովրդական պայքար եւ ուկրաինացին մինչեւ հնարավոր վերջին պահը պատրաստ է կանգնել եւ պաշտպանելու իր հայրենիքը եւ երկրորդ իհարկե ռեսուրսների պակասը։ Պարտիզանական գործողություններով եւ կոմունիկացիաների վրա ռուսներին մաշում են, չէ՞, ստիպում են պլանները հետաձգել, դանդաղեցնել իրենց գործողությունները։ Գերտերություններն էլ Ռուսաստանին ջլատում են տարբեր պատժամիջոցներով։ Ըստ փորձագետների Հայաստանն ամեն ինչ պետք է անի, որպեսզի հնարավորինս խուսափի այդ պատժամիջոցների ազդեցությունից։ Ակնհայտ է, որ արևմուտքը նաև ըստ էության չի խրախուսելու այն քաղաքականությունները, որոնք թույլատրում են իրենց սանկցիաների ազդեցություն։ Ուկրաինայում ծավալվող ռազմական գործողությունները առավել տեսանելի դարձրեցին անվտանգային խնդիրները մեր տարածաշրջանում։ Այս փուլում անվտանգային ռիսկերը Թուրքիայից եւ Ադրբեջանից նվազագույն են։ Այդ ռիսկերը կարող է ավելանան այն դեպքում, եթե հակամարտությունը խորանա։ Բացառել թուրք-ադրբեջանական տանդեմի
ռիսկերը ռեգիոնում ընդհանրապես չեմ կարող Եվրամիությանը անդամակցելու հայտ այս օրերին ներկայացրել է ոչ միայն Ռուսաստանի հետ փաստացի պատերազմի մեջ գտնվող Ուկրաինան։ Վրաստանը ևս դիմել է Եվրամիությանը տեխնազուի կարգավիճակ ստանալու համար։ Հայ փորձագետները հավանական չեն համարում այս փուլում այդ երկրների անդամակցությունը Եվրամիությանը։ Հայկ Մագոյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+։ Այս պարտ իրավիճակում Հայաստանը պետք է փորձի առավելագույն չեզոքություն պահպանել։ Լռությունը ոսկի է։ Քաղաքական որոշ բերելուցաբանների գնահատմամբ այս արտահայտությունն այսօր խիստ արդիական է Հայաստանի համար ռուս-ուկրաինական պատերազմի դեպքում։ Որքան կհաջողվի լռել Հայաստանին, ցույց կտա ժամանակը։ Բայց Արցախյան 44-օրյա պատերազմ տեսած եւ միջազգային մեծ աջակցություն չստացած երկիրը դեռ կարող է իրեն դա թույլ տալ։ Հայաստանի Հանրապետությունը իր դիրքորոշումը Վարշավայի մակարդակով ամենայն դեպս կարծում եմ արտահայտել է։ Հայաստանը բնականաբար խորապես մտահոգված է ընթացիկ իրավիճակով։ Խորհրդարանական ուժերից որևէ մեկը պաշտոնապես աջակցություն չի հայտնել ռուս-ուկրաինական հակամարտության կողմերից մեկին, բայց իշխանության եւ ընդդիմության տեսակետները տարբեր են։ Այս փուլում Հայաստանի Հանրապետության իշխող մեծամասնությունը պետք է հետևի այս գործընթացներին եւ չշտապի որևէ գնահատական տալ։ Այս պայմաններում ակնհայտ է, որ ձևավորվում է նոր աշխարհակարգ։ Եվ այս աշխարհակարգի պայմաններում նաև ակնհայտ է, որ դու չես կարող լինել մեկ ոտքով երկու լարի վրա։ Ակնհայտորեն որոշակի դիրքորոշում, հստակ դիրքորոշում է ինքը պահանջելու։ Միջազգային տարբեր կառույցների անդամ Հայաստանը չի կարող մասնակից չդառնալ հակամարտող ուժերին վերաբերող որոշումների կայացմանը։ Ըստ իշխող ուժի ներկայացուցիչների, միջազգային հարթակներում քվեարկելիս Հայաստանն առաջնորդվում է խնդիրները դիվանագիտական ճանապարհով լուծելու սկզբունքով։ Այս համատեքստում Հայաստանը դեմ է քվեարկել Եվրոպայի խորհրդից Ռուսաստանի անդամակցությանը կասեցմանը, բայց դեռնպահ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ընդունված Ռուսաստանի կողմից Ուկրաինան ներխուժումը դատապարտող բանաձևին։ За последние годы это первый случай. Վերջին տարիների ընթացքում սա առաջին դեպքն է, երբ Հայաստանը չի պաշտպանել Ռուսաստանի Դաշնությանը։ Սա լավ ազդակ ենք համարում եւ հույս ունենք, որ նման դիրքորոշումը գոնե շարունակական կլինի։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը ասում է. Իշխանության դիրքորոշումը չպետք է նույնականացվի Հայաստանի հետ, սակայն չի հստակեցնում, ինչպիսին պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը ներկայ իրավիճակում։ Այս ներկայիս իշխանությունը, եթե չունի այդ դիրքորոշումը, թող գնա կգան մարդիկ այդ դիրքորոշումը կհայտնեն։ Եթե չգիտեն, թե Հայաստանի դաշնակիցներն ովքեր են եւ չգիտեն, թե կոնկրետ սցենարային զարգացումների դեպքում Հայաստանը ինչ սպառնալիքներ ու վտանգներ ա ունենալու, թող գնան եւ կգան մարդիկ, ովքեր կներկայացնեն այդ իրականությունը։ Ենք ասենք, որ մեր որոշումներից որևէ բան է կախված, առնվազն լուրջ չէ։ Եթե մեր ասելիքը լուրջ չէ այդ դեպքում, ուրեմն մնում է հետևյալը. Մենք պետք է կարողանանք, ես այդ բառը չեմ վախենում ասել, խելացի չեզոքություն դրսևորել։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանը կարծում է, որ դիրքորոշում հայտնելիս պետք է առաջնորդվել Հայաստանի շահով, չմոռանալով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Արցախի արձում մենք մենակ մնացինք 4 երկրների դիմաց եւ այսօր բնականաբար ես տրված է հնարավորություն նաեւ լռություն պահպանել նաեւ մյուս նման հակամարտությունների հարցում։ Այդ ցաներ պատերազմ ունենալով աչքի առաջ բնականաբար մենք չենք ցանկանում առաջ հերթին որևէ երկրում պատերազմի։ Պաշտոնական Երևանը հույս ունի, որ անհրաժեշտ քայլեր կձեռնարկվեն ռուս-ուկրաինական լարվածության նվազեցման եւ իրավիճակի խաղաղ հանգուցալուցման համար։ Իսկ մինչ այդ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ընդունել Ուկրաինայում ապրող մեր հայրենակիցներին, ինչպես նաեւ այլ փախստականների։ Դավիթ Լևոնյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+։ Կենտրոնական բանկի հրապարակած տվյալների համաձայն 2021 թվականին Հայաստանի Հանրապետության բանկերի միջոցով ֆիզիկական անձանցանունով Ռուսաստանից Հայաստան է փոխանցվել 865 միլիոն 580 հազար դոլար։ 2018-19 թվականներին այս թիվը հատել է 1 միլիարդ դոլարի շեմը։ Այս օրերին ռուբլու փոխարժեքը կտրուկ փոփոխության ենթարկվեց։
դոլարը եւ եվրոն ամրապնդում են իրենց դիրքերը։ Ռուսաստանում գտնվող աշխատանքային միգրանտներն արդեն լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Ֆինանսական ոլորտի մասնագետները, տնտեսագետներն ու գործարարները աշխարհում տեղի ունեցող տնտեսակաղակական այս փոփոխությունների ֆոնին Հայաստանի համար եւ ռիսկեր եւ հնարավորություններ են տեսնում։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Ուկրաինական կերամիկական սալիկներ, պաստառներ ու սանտեխնիկա արտադրող տասնյակ գործարաններից մեկն է, որոնք հայտնի պատճառներով այսօր փակել։ Այդ գործարանների արտադրանքը նաև հայաստանյան շուկայում է սպառում գտնում։ Ներկրողներից մեկն էլ շինանյութի վաճառքով զբաղվող Թուրվանդ ընկերությունն է։ Ընկերության ներմուծման պայմանագրերի 95% կապված է Ուկրաինայի հետ։ Մեր ընկերությունը բավականին լուրջ խնդիրների առաջ է, մարդարավերների առաջ է կանգնած։ Կիև, Ժիտոմիր և այլ քաղաքների տարբեր գործարաններից ընկերությունն ապրանք է ներմուծում արդեն 30 տարի։ Գործարանները չեն աշխատում, հայ գործարարի պատվերներն էլ Հայաստան չեն հասնում։ Որտի Լուջովսկը փագի, արդեն ասենք չկա, ճանաբար չկա թեև Հայաստան-Ուկրաինայից։ Ոչ օտային, ոչ ցամաքային, ոչ ջրային։ Եթե անգամ այդ գործարաններն աշխատեն հետագայում, միևնույն է, խնդիր կլինի արտադրանքը Ռուսաստանի տարածքով Հայաստան հասցնելը, ասում է գործարարը։ Այլ ընտրանքային ճանապարհն էլ ծովով է անցնում, Վրաստանով, ինչը ձեռնտու չէ։ Իսկ ուկրաինական ապրանքին այլ ընտրանք գտնել տնտեսվարողը հիմա չի կարող։ Նույն որակի ապրանք, եթե Եվրոպայից ձերբերես, կգնագի անգամ թանկի, Չինաստանը չունի։ Ըստ փորձագետների, Հայաստանի տնտեսությունը պատերազմի առաջին հարվածն արդեն իսկ կրել է ռուսական ռուբլու արժե զրկմամբ։ Հայ ժողովուրդը մեր աշխատում է Ռուսաստանում, որոնք ընդեղից իրենց ընտանիքները պահում են։ Բնականաբար նրանց ֆինանսական վիճակ ընտանիքների ավելի կծանրանա։ Հայաստանը փոքր երկիր է, բայց փոքր մասով գազ դե անշուշտ։ 23-ին եկել եմ, 26-ի բանով հետ գնայք չեմ գնա, լրիվ փագ է։ Ռուբլու արժե զրկումն էականորեն ազդում է Շիրակի մարզի բնակիչների վրա։ Ռուսաստանից ստացված տրանսֆերտները Գյումրիի տարեկան բյուջեից մի քանի անգամ ավելի են։ Արժե զրկումը նաև դրամաշրջանառությունն է նվազեցնում մարզում, քանի որ դաշնության ռազմաբազայի ծառայողներն ու աշխատողները վճարվում, հետևաբար նաև վճարում են ռուբլով։ Ռուբլու արժե զրկումով իրենց փաստացի քնողունակությունը կրճատվում է եւ իրենք այսպես ասած ավելի քիչ փող են ծախսում մեր ծառայությունների, տուրիզմի եւ այլ ծառայությունների, հանրային ծառայությունների ոլորտում։ Կկրճատվի նաեւ ռուսական տուրիզմի շուկան։ Տնտեսության համար դժվար պայմաններ է ստեղծվում, որովհետեւ մենք այս կարգի, այս մասշտաբի արգելքների դեռ չենք հանդիպել։ Տնտեսագետի դիտարկմամբ բավականին անկախատեսելի վիճակ է։ Հայաստանի տնտեսությունը փոխկապակցված է Ռուսաստանի հետ, կլինեն նաև սպառնալիքներ պարենային անվտանգության հետ կապված։ Ցորեն եւ այլ պարենային շատ մտերքներ ուղիղ ներմուծում ենք Ռուսաստանի դաշնությունից։ Հայաստանը ըստ տնտեսագետի նաև հնարավորություններ ունի եւ կարող է դառնալ հարթակ ռուսական եւ ուկրաինական շուկաների համար։ Ոլորտները, որոնք կարելի է Հայաստանից արտահանումը ակտիվացնել, նույն Ռուսաստանի Դաշնություն կամ Ուկրաինա։ Ինչու՞ պետությունը նպաստող հովանավորչական քաղաքականություն չանի, եթե ոչ հիմա, ապա երբ։ Կարին է Կազարովա, Գուրգեն Գինոսյան, Ռեգիոն 5+։ Այսօր հարցականները շատ են, պատասխանները քիչ։ Ակնհայտ է մեկ բան, մտնում ենք անորոշության շրջան, որտեղ ռիսկերը մեծ են։ Ասում է 1994-ից 98 թվականներին Կենտրոնական բանկի նախագահ տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Հայաստանը պետք է զուսպ և համբերատար հետևի իրադարձությունների և կայացնի կշռադատված որոշումներ։ Ռուսաստանի հետ մեր երկրի տնտեսությունը փոխկապակցված է։ Այդ երկրի հետ գտնվում ենք միասնական տնտեսական հարթակում և բնականաբար ազդեցություններ լինելու են։ Կառավարությունը պետք է գնահատի ռիսկերը, ներկայացնի հստակ մշակված ծրագիր, ասում է Բագրատ Ասատրյանը։ Խնդիրը այն է, որ պետք է ստապ գնահատականներ տրվեն, պետք է զուսպ գնահատականներ տրվեն։ Մենք ես չեմ ուզում խոսեմ քաղաքական ռիսկերի մասին, որոնք շատ մեծ են։ Մեր ճակատագիրը այս քաղաքականության, այս իր 80-ների ներքո եւս վտանգված է, եւ շատ զուսպ պետք է լինենք նախ եւ առաջ իհարկե քաղաքական հարցերում։ Տնտեսական ռիսկերը իհարկե շատ մեծ են, եւ այսօր էլ մենք արդեն տեսնում ենք, թե ակնհայտ բաներ կան, էլ օրինակ, տեսեք, ասենք առիթային շուկայում ինչ-որ տատանում է եղել։ Սրա հիմքերը չկան, սա այսպես հուզական մեր բնակության հուզական դրսևորումն է։ Իրական խնդրումների հետ մենք
կբախվենք այս բնագարում Աշնհայ շուկայի տատանվող կառուցապահ հետ կբախվենք 2-3 ամիս հետո բոլոր ռիսկերը կան ինքը անկայուն վիճակ է մատակարումների ուղիները խաթարված են մենք ունենք ինչ որ սցենարներ ունենք որ Ուկրաինայից սերծով եւ այլ այսպես մաներ դրանք են վտանգված ռիսկայինը դառնում որ մենք չգիտենք վաղամասը ինչ անելու մենք չգիտենք որ Վրաստանի վրա հնարավոր են դիտել Ռուսաստանի հետ զուտման տրանսպորտային այդ կապերի գիտեք կանոնավոր իրականացումը որովհետեւ մի հարցականի առաջացում արդեն խնդիրներ է առաջացնելու հետո արդեն խնդիրը դառնալու է պրոբլեմ եւ այս իմաստով Հայաստանը այսպես նոր ստապ պետք է գնահատի այս վիճակը եւ գնա հարաբերությունների կարգավորմանը նույն Թուրքիայի հետ մենք չենք կարող այսպես մեկուսի սпасել թե հերթական անգամ ով եւ որտեղից է մեր գլխին խփելու ինչեւ այս խնդիրները որոնք գլոբալ լայն քննարկման առարկա պետք է դառնան բայց կրկին պետք է նաեւ մտածել հնարավորությունների մասով այսօր էլ մենք գիտենք գաղտնիք չի որ այդ երկրներում Ուկրաինա, Ռուսաստան, հա մեր հայրենակիցներից գալի մասը կա, իրենց բիզնեսները կան, այդ բիզնեսները վտանգված են։ Նու Ռուսաստանում նախ եւ քաչ փաճամիջոցների, Ուկրաինայում ռազմական էս իրավիճակով պայմանավորված եւ իշխանությունները ջանքեր պետք է ներդնեն այդ մեր գոնե առնվազն մեր հայրենակիցների այդ հատվածը հատվածին ճանապարհ ցույց տան դեպի Հայաստան։ Բազմաթիվ խնդիրներ են, որոնց պետք է պատրաստվել, պետք է մտածված լինել, շատ մտածված լինել, որովհետև ամեն դեպքում այս վիճակը, որ կա, սրանումն է խարժանակներ։ Այդ ռուսները լավ բնութագիրն են պատմությունից, սմուտն է վրեմը։ Այս իրավիճակում պետք է 10 անգամ մտածել հետո ոչ ներկայացնել։ Զսպված պետք է լինել, զուս պետք է լինել եւ պետք է իհարկե խելոք լինել։ Մենք փորձը ցույց տվեց, որ մենք, այսպես իբրև պետականություն խելոք չենք, մենք անխելք ենք։ Մենք մեր ձեռքի բերումները ասած քամուն տվեցինք։ Հիմա էլ կախնած ենք, հուսով եմ ոչ, այսպես են կոտրված դաշտակյալ վնասված։ Այս վիճակից պետք է ելքեր գտնենք ավելի, հա, որ Հայաստան ավելի, այսպես քիչ կորցրած, քիչ կորուսներով դուրս գա, որովհետև ամեն դեպքում վտանգները շատ-շատ մեծ են։ Վանաձորի մի քերուստանկերության մեր գործընկերները վեր են հանել մի ընտանիքի պատմություն, որի եկամտի հիմնական աղբյուրը արտագնա աշխատանքի մեկնած հարազատների աշխատավարձն է ռուբլու տեսքով։ Վանաձորցի Ռիմա Հակոբյանի 4 տղաներն ամեն տարի մեկնում են Ռուսաստանի դաշնություն արտագնա աշխատանքի։ Ռուբլու անկումը մեծ խնդիրներ է առաջացրել ընտանիքում։ Այս ընտանիքը միակը չէ Վանաձորում եւ Հայաստանում։ Ընտանիք չկա Հայաստանում, որ Ռուսաստանի հետ կապ չունենա։ Անդեղից է գալի մեր հիմնական աշխատավարձ, որով կարողանում ենք մեր ընտանիքի գոյությունը մի քիչ բարելավենք։ Փետրվարի 27-28-ի դրությամբ փոխանակման կետերում ռուսական ռուբլին 5.5-ից իջավ, հասնելով մինչև 2.5 դրամի։ Վանաձորում բնակվող Հակոբյանների ընտանիքում արդեն խուճապ է, քանի որ եկամտի հիմնական աղբյուրը Ռուսաստանից են ստանում, իսկ ռուբլու փոխարժեքը կտրուկ նվազել է։ Նրանց ընտանիքը եզակիների չէ, բազմաթիվ ընտանիքների եկամտի աղբյուրը արտագնա աշխատանքից է գոյանում։ Ժողովուրդը տխուր վիճակը ամսվա վերջ կոմունալներն էլ չէին կարող մուծեն։ Ես էլ եմ գնացող եկել։ Ես մտածում եմ գնամ թե չգնամ։ Ասենք շատ եկամուտ ընդդեմից է գալիս ու հիմա ասենք սա ժողովուրդը կարելի ասել փաստի առաջ կանեցին։ Բոլորս էլ դեմը Ռուսաստանից։ Ցեղի գինա դարել փող չկա։ Փոխանակման կետերում նշում են, որ ռուբլու անկմանը զուգընթաց վերջին մի քանի օրերի ընթացքում պահանջարկն ավելի է մեծացել, իսկ ռուբլու մուտքերը նվազել են մոտ 70%-ով։ Ովքեր որ ռուսականով ընդդեմից ներկրել ու ինչ որ ապրանքներ ունեն կամ վճարումներ ունեն, ցանկանում են արագ կատարեն այդ ամեն ինչը։ Պահանջարկը ավելի շատ է։ Տնտեսագետ Հրայր Պապոյանը ռուբլու կտրուկ անկման հիմնական պատճառը գտնում է տնտեսվարողների վարքագծի մեջ։ Ֆինանսական շուկայի մասնակիցները ուղակի 3-վա իրենց վարքագիծը թույլ էր տալիս ենթադրել, որ նրանք ուղակի հրաժարվում են ռուբլով գործարքներ կատարելուց։ Ռուբլու գնման, գնի եւ վաճառքի գնի տարբերությունը այդ մարժան շատ դեպքերում ավելի բարձր էր, քան նա գնման գինը, որը ենթադրում է, որ ռացիոնալ վարկագիտ չի կարող լինել։ Եվ եթե Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառումը լինի երկարաժամկետ, ապա Հայաստանի տնտեսության զարգացման ռազմավարությունը պետք է արմատապես փոխվի։ Մենք պետք է ռազմավարություն մեր համար մշակենք, թե ինչ ենք անելու նոր ձևավորված աշխարհում,
լրացուցիչ մրցակցային առավելություններ ստանալու համար։ Ըստ տնտեսագետի, այս ճգնաժամը Հայաստանի համար նոր հնարավորություններ է բացում, որի ճիշտ եւ ժամանակին օգտվելու դեպքում տնտեսությունը կզարգանա։ Ռուսաստանը եւ Եվրոպական միությունն ու արևմտյան աշխարհը կտրվում են իրարից, փակվում են նույն այն երկաթե վարակույրը, որը բացվել է 91 թվականին, 90 թվականին, բայց փակվում է ունենալով որոշակի սողանցքներ, պատուհաններ, լուսամուտներ, այդ լուսամուտներից մեկը կարա հանդիսանա Հայաստանի Հանրապետությունը։ Ցանկացած ճգնաժամ դա նաև հնարավորություն է, պետք չի միայն այդպես վատ սպեկտրից նայել, կարծում եմ յուրաքանչյուր ճգնաժամ նաև մեծ հնարավորություններ կարաբերի կոնկրետ Հայաստանի համար, ես այդ հնարավորությունները տեսնում եմ։ Իսկ թե ինչ է սպասվում մոտ ապագայում դեռևս անհայտ է, ամեն ինչ կախված է պատերազմի ավարտից։ Կհորդորեմ բոլորին խուճապի չմատնել, քանի որ հենց խուճապն է ազդում փոխարժեքների վրա, այսինքն մեծ ծավալով վաճառելն ու առնելը կարող է ազդել շուկայի վրա։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+։ Արցախյան պատերազմն ապրած սահմանամերձ բնակավայրերի բնակիչներն այժմ զայրույթով են խոսում ռուս-ուկրաինական պատերազմի մասին։ Վշտովված են, որ 44-օրյա պատերազմի օրերին աշխարհն անտարբեր մնաց իրենց ցավին, բայց դատապարտում են պատերազմը, նաև մտավախություն ունեն, որ կարող են սրվել նաև հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Բացի այդ, շատերի հարազատները բնակվում են Ռուսաստանի Դաշնությունում, Ուկրաինայի տարբեր քաղաքներում, եւ այժմ վտանգված է նաև նրանց կյանքը։ Տեսանյութ են պատրաստել Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերները։ Մեր պատերազմները տարբեր են նրանից, ես 44-օրյա պատերազմը։ Տեսեք, ընդամենը 3 միլիոն ազգը կարած 44-օր դիմանա 100 միլիոն 4-5 պետության դեմ։ Կարվեցիք դիմացան, մեկ պատերազմը չեք վերջացրել, չեք դիմեք, պատերազմ չեք ուզում, ընդհանրապես չեք ուզում։ Բայց որ սենց է, մենք պիտի պատրաստ լինենք, հզորանանք։ Հեսա կտեսնակ էլի, ես ուկրաինական պատերազմը, որ սկսել է, երկար է տևել։ Բարիոր, բարիոր, լավ ես, այդ տելևիզորը ես ինչ ես, Ուկրաինա, Ռուսաստան, բանը։ Մերը ցույց չտամ։ Հերախոս ավի ես ինչ։ Աբա ինչ եմ անի։ Ուժ ասեմ ես ինչ ես, այդ գյդն ես։ Աբա ինչ եմ անի։ Մենք գիտենք, թե պատերազմը ինչ պատպանա։ Մերոնք էլ են Ռուսաստանի Դաշնությունում, ամեն վարկան ես կարող ասեմ, որ այսօր Ուկրաինան է, այսօր Դոնբասն է, այսօր Մեկն է, վաղնը կլինի Կրասնադար, այսօր կլինի Մոսկվա, այսօր մի բոլոր տեղը հայերը ծրված են, ախր, բոլոր տեղն էլ վտանգ ասպասում այս պահին։ Հա դե քնում եմ Կրասնադար, թոռանս ծնունդու, 18 տարեկան է դեռ քեմ Կրասնադար։ Դե դա ի՞նչ չէր մնալու ամնդեր, տեսպեն չկա։ Հայր տարիքնա, տոմս երկալածա, տոմս ընդեղ երեն կալա, դու դա բրատն երկալածա, 15 օրա քնումը մկել հետ եմ գել, դե ասմա պեցվելու է։ Ռուբլինի չելա մեր Ռուսաստանում ապրող բոլոր հայը դուժումա, որը հետ բոլորներ վարկեր ունեն, այդ վարկերը պիտի փակեն, այդ թում և մենք էլ ունենք այնպիսի բարեկամներ, որ այնտեղ են, հիմա կրախի առաջ կանգնած են։ Ինչ անեն այդ ժողովուրդը, գնացել են, որ այդ փոսից դուրս գան, ավելի մտան փոսը։ ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը հարձակված այս պետության իրա, մեկը պատժամիջոց ճիշտ էր, բայց դες ռուսի վրա ամբողջ աշխարհը կանգնած, ռուսի վրա Ուկրաինայի բաժեշկա։ Երկու քրիստոնյա պետություն, եղբայրական պետություն, այսօր իրար դեմ դուրս են եկել, դա ուղղակի անտանելի է, էլի ազնվության պատերազմը ամենամիազգ գնալի է, պատերազմը երբեք լաբան չի բերում։ Այսօր ցանկացած զենք, որ արտադրում են արտասահմանում, ընդհանրապես նայում ենք էլի, ոնց ասում, ձեր Facebook-ն ունի, կոնստրուկտորները համարյա հայեր են, խելացի ազգ են, եւ խելացի ենք եւ կռվող ենք, ուղղակի այդտեղ մի հատ համախմբող է պետք, ձգտեն այս պետությունը ոտի կանգնեցնեն։ Տես, խաղության առավին բացաթողում ասմա գարուն, խաղություն բեր աշխարհին, պատա ամենամեծ ավետաբեր լուրնա։
Այս թողարկման շրջանակներում նախատեսել էինք այսքանը։ Մեր առաջիկա թողարկումներում կրկին կանդրադառնանք ռուս-ուկրաինական հակամարտությանը, կհանդիպենք Ուկրաինայից Հայաստան եկած մեր երկրացիների հետ։ Խաղաղություն բոլորիս, կհանդիպենք։